Բարի երեկո, եթերում լրատվության կիրակնորյա ժամն է։ Այսօր Հանրապետության երկու ընտրատարածքներում կրկին ընտրում էին ազգային ժողովի պատգամավորների։ Լրացուցիչ ընտրությունը թիվ 1 և 35 ընտրատարածքներում անցեր կացվում մեծամասնական ընտրակարգով։ Քվեարկությունը այս ժամին արդեն ավարտվել է, նշված ընտրատարածքներում ընտրատեղամասերը համապատասխանաբար արդեն փակվել են և սկսվում է քվեաթերթիկների հաշվարկը։ Երևանի թիվ 1-ում ժամը 17-ի դրությամբ քվեարկել էր 64,758 ընտրողներից 20,322-ը, որը կազմում է ընտրողների ավելի քան 31.5%-ը։ Հիշեցնեմ, որ այդ ընտրատարածքում, որն ընդգրկում է նոր-նոր վարչական շրջանի մի մասն ու ավան վարչական շրջանը, առաջադրվել էին 3 թեկնածուներ՝ Հանրապետական կուսակցությունից Ռոբերտ Սարգսյանը, Ժառանգությունից Ստեփան Սաֆարյանը և Հայաստանի ժողովրդական կուսակցությունից Էդուարդ Պետրոսյանը։ Իր հերթին Գյումրիի թիվ 35 ընտրատարածքում նույն ժամի դրությամբ քվեարկությանը մասնակցել էր 55,971 գրանցված ընտրողներից 13,164-ը կամ ավելի քան 23.5%-ը։ Գյումրիի այդ ընտրատարածքում ինքնաառաջադրվել էին ՀՀՇ-ական Մուրադ Գրիգորյանը, Արման Խաչատրյանը և Արման Սահակյանը, ում պաշտպանում է հանրապետական կուսակցությունը։ Անցնենք շաբաթվա այլ թեմաներին։ Հայաստանը տարածաշրջանում անվտանգության, խաղաղության և կայունության հաստատման ջատագովն է։ Այդ մասին հայտարարեց պաշտոնական այցով Լիբանան մեկնած նախագահ Սերժ Սարգսյանը։ Լիբանանի պաշտոնակցի հետ երկրի ղեկավարը քննարկեց երկկողմ քաղաքական և տնտեսական հարաբերությունների ընդլայնման ուղիները։ Նախագահ Սարգսյանը հայտնեց Հայաստանի մտահոգությունը Սիրիայում ստեղծված իրավիճակի վերաբերյալ խնդիրները խաղաղ ճանապարհով լուծելու կոչ արեց։ Նախագահն այցելեց Անտիլիաս, Մեծիտան, Կիլիկիո կաթողիկոսարան, նաև Ձմար և հանդիպեց հայ կաթողիկե եկեղեցու կաթողիկոս պատրիարքի հետ։ Սերժ Սարգսյանին հյուրընկալեցին Հայաստանից դուրս միակ հայկական Հայկազյան համասրանում, իսկ այցը ավարտվեց հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմամբ։ Շաբաթվա ընթացքում Հայաստանն էլ նախագահների հյուրընկալեց բարեկամ և գործընկեր Թուրքմենստանի նախագահ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովի հետ բանակցությունների օրակարգը հիմնականում տնտեսական էր։ Կնքվեցին մի շարք պայմանագրեր տարբեր ոլորտներում համագործակցության վերաբերյալ։ Դե իսկ շաբաթվա վերջը Հայաստանում եվրոպական էր։ Երևանը ընդունեց Եվրոպական ժողովրդական կուսակցության արևելյան գործընկերության գագաթաժողովը։ Հայաստանի եվրոպական օրակարգի այս շաբաթվա ներփանակները իմի է բերել Արկադի Գրիգորյանը։ Կադրեր, որ պատմական են դառնալու Եվրոպա-Հայաստան հարաբերությունների տեսաարխիվում։ Հայաստանյան 3 կուսակցություն ընդամենը 1 տարի առաջ են անդամակցել Եվրոպայի ամենաազդեցիկ քաղաքական ուժին։ Այս շաբաթ Երևանը հյուրընկալեց ԵԺԿ արևելյան գործընկերության գագաթաժողովը։ Առաջնորդների հանդիպումը Գաֆեսջան կենտրոնի Վարդանանց սրահում է։ Ընտրությունը պատահական չէ, հյուրերին ասում է նախագահ Սարգսյանը։ 16 դար առաջ հայերն անհավասար պայքարում պահպանել են ինքնությունն ու համակրիստոնեական արժեքները։ Կարծում եմ հասկանալի է, թե ինչու էր մեզ համար այսքան կարևոր հայտնվել Եվրոպական ժողովրդական կուսակցության մեծ ընտանիքում, որի գործնեության առանցքում ընկած են համաեվրոպական արժեհամակարգն ու ժողովրդավարության հրամայականը։ ԵԺԿ արևելյան գործընկերության առաջնորդները գագաթաժողովի արդյունքում Երևանյան հրճակագիրն են ընդունում։ Հայաստանն ուզում է արևելյան գործընկերության միջոցով եվրոպական լավագույն փորձը կիրառել հայաստանյան բարեփոխումների համար։ Օրինակին պետք է բոլորը հետևեն, համոզված է պաշտոնական Երևանը։ Համոզված ենք, որ արևելյան գործընկերության առաքելությունը լիարժեքորեն իրականացված կլինի այն դեպքում, երբ բոլոր գործընկեր երկրները հավասարապես հանձնառու լինեն ժողովրդավարական բարեփոխումներ իրականացնելուն։ With our heads of state, Երևանի հրճակագրով փաստվում է, որ արևելյան գործընկերության երկրները ոչ թե պարզապես հարևաններ են, այլ եվրոպական հարևաններ Եվրամիության համար։ Կարևոր է, որ արևելյան գործընկերության 6 երկրները շարժվեն ժողովրդավարության և համագործակցության ճանապարհով։ 6-ից առնվազն 3-ն արդեն երկար կիլոմետրեր են կտրել այդ ճանապարհին։ Եվրահանձնաժողովի նախագահն այս մասին Երևանում բաց տեքստով ասաց։ President Sarkisian, President Saakashvili, Prime Minister Filat,
Հայաստանը, Վրաստանն ու Մոլդովան լավագույն առաջընթացն ունեցող երկրներն են արևելյան գործակցության շրջանակում։ Ձեր բարեփոխումների օրակարգը արժանի է գովեստի։ Ձեզ համարում ենք եվրոպական արժեհամակարգի ընտանիքի անդամ։ Միաժամանակ արևելյան գործընկերության անդամ կամ Եվրամիությանն անդամակցել ձգտող ոչ բոլոր պետություններն են շտապում շարժվել ժողովրդավարության և համագործակցության ճանապարհով։ Այդ ճանապարհը դեպի եվրոպական արժեքներ տանող ամենակարճ ուղին է։ Որպես քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունների ընտանիք, ԵԺԿ-ն չի կարող հանդուրժել ժողովրդավարական ազատությունների ոտնահարումը, այլատացությունը, ռազմատեն չհռետորաբանությունը, ուժի կիրառման սպառնալիքները։ Այս երևույթները մեր ընդհանուր պատմության ամենամութ էջերի հիշողություններն են արտնացնում։ Մեզ չի կարող չանհանգստացնել այն փաստը, որ Եվրամիության անդամակցության ձգտող Թուրքիան շարունակում արևելյան գործընկեր Հայաստանի ապօրինի շրջափակումը։ Համոզված ենք, որ Եվրոպայի այս վերջին փակսահմանը պետք է բացվի անմիջապես և առանց նախապայմանների։ Մինչ հարևանները ռասիզմ են քարոզում ու սահմաններ փակում, Հայաստանը բարեփոխում է կառավարման համակարգն ու արագացնում քայլերը դեպի հարազատ արժեհամակարգ՝ Եվրոպա։ Այս առումով 2012-ը նախագահ Սարգսյանն ակտիվ տարի է համարում։ Ժոզե Մանուել Բարոզոյի այցը կարևոր հանգրվան համատեղ ճանապարհին։ Քաղաքացիներն այսօր իրավունք ունեն լավ ապրելու և դավանելու այն արժեհամակարգը, որի սկզբանը եղել է նաև մեր սեփականությունը։ Բարոյեքի։ Մշակութային հզոր ժառանգություն ու էպոս ունեցող ժողովուրդը պատրաստ է խիզախության նաև մեր ժամանակների էպոսում։ Բարոզոն բարեփոխումները ժամանակակից էպոս է համարում։ It requires a lot of courage to pursue. Ինչպես եւ էպոսներում բարեփոխումներ անելու համար էլ քաջություն է պահանջվում։ Եվրամիությունը պատրաստ է օգնել ձեզ եւ հայ ժողովրդին, սատարելով քաղաքական ու տնտեսական բարեփոխումներ իրականացնելու ձեր պատրաստակամությունը։ Հանուն Եվրամիություն, Հայաստան ավելի սերտ հարաբերությունների խոսքը քաղաքական ասոցացման ու տնտեսական ինտեգրացիայի մասին է։ Հայաստանի եվրոինտեգրացիայի տեմպն ու որակը զրուցակիցները բարձր են գնահատում։ Համատեղ նպատակն է մինչև 2013-ի նոյեմբեր ավարտել ասոցացման համաձայնագրի, այդ թվում ազատ առևտրի գոտու վերաբերյալ բանակցությունները։ Վիզային ռեժիմի դյուրացման համաձայնագիրը կստորագրվի մի քանի օրից, ուժի մեջ կմտնի 2013-ի կեսերից։ Դրանից հետո մենք պատրաստ կլինենք հասնելու հաջորդ ավելի բարդ փուլի քննարկմանը՝ մուտքի արտոնագրերի պահանջի վերացմանը։ Armenia is a very important partner for the European Union. Հայաստանը շատ կարևոր գործընկեր է Եվրամիության համար, նաև արևելյան գործընկերության շրջանակում։ Ազատ առևտրի գոտու և վիզաների դյուրացման բանակցությունները շատ արագ են ընթանում։ Դրանք ավարտելուց հետո Հայաստանի եվրոպական հեռանկարն ավելի կամրապնդվի։ Երկարաժամկետ նպատակն է Հայաստանից Եվրամիություն ճամփորդությունն առանց վիզաների դարձնել։ Եվրանձնաժողովի նախագահ շնորհավորեց նախագահ Սարգսյանին ազգային ժողովի լավ ընտրությունների համար։ Եվրոպան կարևորում է նաև նախագահական ընտրությունների անթերի անցկացումը։ Ես հավաստիացրի պարոն Բարոզոյին, որ մենք հանձնարարու ենք 2013 թվականի փետրվարին անցկացնել միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխանող նախագահական ընտրություններ։ Նախագահը վստահեցրեց, որ հաշվի են առնվելու ԵԱՀԿ ԺՀՄԻԳ-ի բոլոր դիտողությունները, մարդու իրավունքները, մամուլի ազատությունը մեր համագործակցության աորտան են։ Ուրախ են, որ նախագահն հանձնարարու է այս արժեքները պաշտպանելու հարցում։ Ավելին, ավելիի դիմաց, Եվրամիությունը մեծացնելու է աջակցությունը։ Դա ոչ միայն Հայաստանի լավ աշխատանքի գնահատականն է, այլև խթան հետագա բարեփոխումների համար, ընդգծեց Բարոզոն։ Հաջորդ տարի նախատեսված դոնորների համաժողովը նպաստելու է այդ գործընթացին։ Համոզված են նախագահներ Սարգսյանն ու Բարոզոն։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։ Հայաստանը սիրում է ժամանակ առ ժամանակ զարմացնել աշխարհին։ Փոքր երկիրը մեկ զարմացնում է շախմատիստներով, մեկ ծով չունենալով, իր ծովակալներով և ծովանկարիչներով։ Վերջին նման բացահայտումը վերաբերում է աստղագիտությանը։ Պարզվում է աշխարհի ամենաարդյունավետ աստղադիտակը Չարենկովյանը ոչ միայն նախագծվել է Հայաստանում ու նրա հիմնադիրները հայ գիտնականներ են, այլև նրա բոլոր 875 վեցանկյուն ուռուցի քայլիները արտադրվել են Գառնիում։ Հայ գիտական մտքի իրագործված թրեչքի մասին է Աննա Գրիգորյանի ռեպորտաժը, որը համեմված է նաև բացառիկ կադրերով։ Տիեզերքի գաղտնիքները բացահայտելու ձգտումը ուղեկցել է մարդկությանը մշտապես։ Ամենատարբեր սարքերի և ուսումնասիրությունների միջոցով մարդը փորձում է հասկանալ երկնային ամեն շարժ, դրանով իսկ ճանաչել ինքն իրեն։
Տիեզերական աղբյուրների եւ օբյեկտների գիտաճյուղը բարձր էներգետիկայի աստղաֆիզիկան։ Այն մեր հանրապետությունում սկսեց զարգանալ 1980-ականներին Ֆելիքս Սահարոնյանի գլխավորությամբ։ Նրա ղեկավարած հետազոտական խումբը սարքեր էր ստեղծում արբանյակային կայանների համար, ինչպես նաև հետազոտում էր տեսական հարցեր և ուսումնասիրում Չերենկովյան մեթոդը, որը լույսը գրանցում է հատուկ դիտակների օգնությամբ և զգալիորեն բարձրացնում ազդանշանների արդյունավետությունը։ Արդյունքում պարզ է դառնում, թե ինչ է կատարվում աստղերում։ 1985-ին աստղաֆիզիկոսների խումբն առաջին անգամ նախագծեց և որոշեց կառուցել 5 Չերենկովյան դիտակներից կազմված համակարգ։ Ըստ նախնական նախագծի, դիտակների համակարգը պետք է տեղակայվեր Երևանի ֆիզիկայի ինստիտուտի նորանվերջ ճառագայթների հետազոտման կայանում, սակայն խորհրդային կարգերի փլուզումից հետո ծրագիրն ընդհատվեց։ Դադարից հետո տարիներ անց այն կյանքի կոչվեց միջազգային գիտական ուժերով։ ՀԵՍ միջազգային գործակցության 12 երկրների գիտնականներ որոշեցին կառուցել Չերենկովյան դիտակների համակարգ։ Ստեղծվեց 4 դիտակ, որոնցից յուրաքանչյուրը ուներ 12 մետր տրամագծով անդրադարձիչ։ Դիտակները սկսեցին աշխատել արդեն 2003-ից։ Համակարգը 5-րդ դիտակով համալրվեց ավելի ուշ, 28 մետր տրամագծ ունեցող եւ աշխարհում ամենամեծ դիտակը շահագործման հանձնվեց միայն 2012-ին Նամիբիայում հայկական կողմի մասնակցությամբ։ Դիտակային իր տեխնիկական բնութագրիչներով համարում է աշխարհում լավագույն դիտակայանը, որը հնարավորություն տալիս ուսումնասիրել այսպես կոչված կոմպակտ եւ տարածական օբյեկտներ։ Հես երկրորդ աստղադիտակի վրա այսօր կարելի է 875 անգամ կարդալ Արմենիա բառը։ Աշխարհի խոշորագույն դիտակի հայելիները պատրաստվել են մեր երկրում եւ հայերի ձեռքերով։ Յուրաքանչյուր հայելու հետնամասում համարանիշի հետ մեկտեղ գրված է նաև մեր երկրի անունը։ Գառնյում տեղակայված Գալակտիկա ընկերությունը այդ իրավունքը ձեռք բերեց 2007-ին հայտարարված մրցույթի արդյունքում։ Ամբողջ դիտակը պետք է պատվեր 6 անկյուն հայելիներով, այդպիսիք նախկինում երբևէ չէին պատրաստվել։ Քանի որ Չերենկովյան աստղադիտակները տեղադրվում են առանց գմբեթի, բայց երկնքի տակ, հայելիների որակի պահանջները շատ խիստ էին։ Արտադրանքը պետք է ընդունեին գերմանացիները, չափումները ևս արվելու էին Գերմանիայում։ Այդ պատճառով Գալակտիկա ընկերությունը ստեղծեց նաև հայելիների անդրադարձման գործակիցը չափող սարք։ 4 տարի տարբեր տիպի հայելիներ, տարբեր տիպի նյութերից փորձարկելուց հետո կանգ առանք 15 մմ հաստության, որոնց կշիռը մոտավորապես 22-ից 24-24.5 կիլոգրամ էր, հայելիների նմուշները կանգ առանք այդ հայելիների վրա։ Հայելիների ստեղծման աշխատանքները սկսեցին 2008 թվականից, որակյալ մասնագետների փնտրում էին տնետուն, նրանք արդեն թոշակի էին անցել կամ գտնվում էին հարկադիր պարապորթում։ Աշխատանքն ընթանում էր 2 հերթափոխով, պետք է ժամանակին հասցնեին պատվերը։ Հայ մասնագետները կարողացան որակի պահանջներից չշեղվելով գործն ավարտել սահմանված ժամկետում։ Պատրաստված 900 հայելիներ ուղարկվեցին պատվիրատուին։ Մենք ուղարկեցինք 6 բաժնեխմբով, 6 բեռնարկղով, ամեն անգամ 150 արկ, 150 հայելի արկղների մեջ որոշակի փաթեթավորումով, որովհետև վերջ-վերջո ապակի է եւ կարող է կոտրվել ճանապարհին եւ այլն։ Բարեբախտաբար որևէ բան չունեցանք, խոտան չունեցանք։ Շատ հպարտ եմ այսօր լինել այստեղ, 5 տարուց ի վեր նախագծի մասնակիցն եմ։ 4 աստղադիտակները շահագործման են հանձնվել 2003-ից, բայց այս վերջինն ավելի մեծ դիտակը համալրում է համակարգը։ Սա երկար եւ դժվարին ճանապարհի արդյունք է, բայց ուրախ եմ, որ Նամիբիայի բոլոր այցելուները կտեսնեն սրանք։ Այսուհետ մենք ավելի մեծ հնարավորություն ունենք ընթարցակելու տեզերքում կատարվող գործընթացների ուսումնասիրությունը։ Այսօր ՀԵՍ դիտակայանը աշխարի այն 10 լավագույն աստղադիտարանների շարքում է, որոնք առավելագույն ազդեցությունն են ունեցել ոլորտի զարգացման վրա։ ՀԵՍ համագործակցությունը տիեզերքում գրանցել է 80 նոր աստղաֆիզիկական աղբյուրներ։ Աշխարհում առաջ անգամ ՀԵՍ օգտությամբ գրանցվել է գերնոր աստղի մնացորդից ձևաբանական պատկերը, որը ցույց է տալիս, որ այդպիսի աղբյուրներում տիեզերական ճառագայթները կարող են արագանալ մինչև շատ բարձր էներգիաներ, եւ այդպիսի աղբյուրները կարող են անցնել գալակտիկական տիեզերական ճառագայթներ աղբյուրները։ ՀԵՍ համագործակցության արդյունքները արժանացել են մի շարք միջազգային մրցանակների։ Հաջողությունները գնահատվել են նաև միջազգային գիտական հանրության կողմից։ ՀԵՍ համագործակցությունը, այդ թվում նաև Երևանի ֆիզիկայի ինստիտուտը, 2006 թվականին արժանացել է Եվրամիության Դեկարտյան մրցանակի, որը տրվում է համագործակցության համարում համագործակցության տրվող ամենաբարձր պարգևը։ 5-րդ դիտակի կառուցման գործում ներդրում ունի նաև Հայաստանի կառավարությունը։ ՀԵՍ գործակցությանը միանալու համար յուրաքանչյուր մասնակից երկիր վճարելու է մոտ 1 միլիոն եվրո։ Դրա փոխարեն կառավարության որոշմամբ, որպես Երևանի ֆիզիկայի ինստիտուտի ներդրում, գերմանական կողմին են հանձնվել լրացուցիչ 200 հայելիներ։
Եվ այժմ Երևանի ֆիզիկայի ինստիտուտից բացի, հեզ գործակցության լիիրավ անդամ է նաև Հայաստանի ազգային ակադեմիան։ Հայ գիտնականները հաջորդ քայլին են պատրաստվում, մտադիր են համախմբել աշխարհի գիտնականների ջանքերը և կառուցել Չերենկովյան 2 ավելի հզոր դիտարաններ 100 փոքր աստղադիտակներով։ Դրանք թույլ կտան հետազոտություններ կատարել էներգետիկ հսկա դիապազոնով։ Ծրագիրը գնահատվել է 200 միլիոն եվրո։ Այս անգամ կպահանջվի 10,000 քառակուսի մետր նույն որակի հայելի, ինչը զգալի գերազանցում է նախորդ պատվերը։ Այս տարի որոշվել է դիտյականի տեղակայման վայրը, արդեն սկսվել են գիտական սարքաշինության աշխատանքները։ Արմենիան աշակրումով հայլիների անդրադարձում մարդիկ կշարունակեն որոնել տիեզերքի գաղտնիքները։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Նորայր Շարբացյան, ժամը լրատվական։ Ամբողջ աշխարհում մարդիկ փորձում են նոր երկրներ ճանաչել, նոր տպավորություններ ստանալ և նոր զգացողություններ ունենալ։ Այսօրվա զբոսաշրջիկին այլևս չեն բավարարում տուրիստական նախկին հրաշքները։ Թվում է, թե այս պարագայում Հայաստանը շահեկան վիճակում է և կան բոլոր հնարավորությունները զբոսաշրջությունը զարգացնելու։ Բայց արի ու տես, որ արտասահմանցի հյուրերին հայաստանյան տուրիզմի պատասխանատունները առաջարկում են այնքան հին երթուղիներ, որոնք գծվել են դեռևս խորհրդային տարիներին։ Հայ տուրիստական մտքի կաղապարներն է ներկայացնում Աննա Բալյանը։ Դեղերի վանքի մասին ժողովուրդը հազար ու մի առասպել է պատմում։ Եկեղեցու պատին հրազենի կրակոցների հետքեր են։ 1918 թվականին, երբ թուրքերը հարձակվել են, ողջ գյուղը վանք է մտել, պատմում են միայն մի ձերքին է զոհվել։ Այս վայրերի դեղաբույսերը երկար տարիներ դարմանել են հայ զինվորների վերքերը։ Տղրատան շինությունը այսօր էլ կանգուն է։ Վանական համալիրը հրճակված է դեռ 13-րդ դարից։ Ցանկացած տուրիստի այս պատմություններն ու տեսարանը կզարմացնեին։ Տուրիստական երթուղիները, սակայն, այս վայրերով չեն անցնում։ Ռուբենը հին արշավական է, նրա ղեկավարած խմբերը ավանդական երթուղիներից որպես կանոն շեղվում են, գնում են վայրեր, որտեղ Հայաստանը կարելի է ոչ միայն տեսնել, այլև զգալ։ Երբ մենք խմբով գնում ենք իրանց վանք, մեր խմբի մեջ առնվազն կեսը, եթե ոչ ավել, ակամայից լսնում են աչքերը, իրա վեհությունը, իրա այդ ճարտարապետական հորինվածքը շատ հետաքրքիր զգացողությունների առիթ է հանդիսանում։ Տուրիստական երթուղիներից դուրս է նաև Ագարակի համալիրը։ Ագարակը ինքը բրոնզ երկաթի դարյան հսկայական քաղաք, հա, և տաճարական համալիր։ Նորադուսի խաչքարերը զբոսաշրջիկին կպատմեին հայ ժողովրդի անցյալը, եթե իհարկե նրան տանեին Նորադուս։ Սաղմոսավանքի մոտից զբոսաշրջիկների խումբը կարող է իջնել Քասախի կիրճ ու քայլարշավով հասնել Հովհաննավանք։ Տեսեք, Սաղմոսավանքը նորից դուրս է մնացել մեր հիմնական երթուղիներից։ Գառնի Գեղարդ Մատենադարան, այս ճանապարհը խոտով չի ծածկվում դեռ Հայաստանի սովետական տարիներից։ Դրանից դուրս հայ տուրիստական մտքի երևակայությունը սպառվում է։ Որը մեգա նոր երթուղիներով չի զբաղվում։ Խորհրդային տուրիստները Հայաստանով շրջում էին 12 երթուղիներով։ Այսօր ուղությունները նույն 12-ն են, բայց բաժանված բազմաթիվ ճյուղերի։ Երթուղին գծում են պետական մարմինն ու մասնավոր տուր օպերատորները միասին։ Կոնկրետ սա, նայեք, տուրը, որ նախատեսում է Երևան, Սևան, Դիլիջան, մինչև Հաղարծին։ Պրոֆեսիոնալները տվյալ երկրի գալիս են։ Մենք սա իրենց ներկայացնում ենք։ Մնացածը մեջից ընտրում են իրենք։ Ժամանակակից տուրիստը հին տուրիստը չէ, նրան միայն գեղեցիկ տեսարանով չես խափի, նա պետք է պատմական արժեքի մասին վկայող ապացույցներ լսի, մասնակցի ուտեստի պատրաստմանը, ապրի տեղացիների կենցաղով։ Ցանկացած գյուղ, եթե մտնեք և ասեք, մեզ թոնրի լավաշ հյուրասիրեք կամ պանիր նստեցնում են, հյուրասիրում են, ասում են, խոսում են, պատմում են։ Փոխարենը կան այլ խնդիրներ, օրինակ դեպի հուշարձան տանող այս ճանապարհ նախպանոցի միջով է անցնում, ուղորթող որևէ ցուցանակ չկա։ Ամբողջ Հայաստանը միանգամից չի մաքրվի ու ցուցանակներով չի հագեցվի։ Կան ցուցանակներ էլ, որ ճիշտ կլիներ չլինեին։ Դեղերի վանքի պատից այս մեկը հուշում է, հուշարձանը պահպանվում է Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության մինիստրների խորհրդի կողմից։ Այս հուշարձանի շահագործման մասին խոսեցին այնքան, մինչև որ փլվեց։ Մոզրովի քարանձավն է։ Վայոց ձորի բնակիչներից մեկը պատրաստ է ներդրում անել, նախարարությունը սակայն հապաղում է թույլատրել։ Գիտնականներն ասում են, քարանձավային հուշարձանն անտերությունից ավելի շուտ է ոչնչանում, քան շահագործումից։ Տվեք հնագետներին, վերջի վերջո ինչ կա, որ կամ այդ թիմի մեջ թող լինի անպայման, հա, հնագետ։
Հայաստանը ներգրավված է միջազգային տուրիստական երթուղիներում։ Գինու ճանապարհ միջազգային երթուղին ամենագրավիչներից է։ Արենիի քարանձավը, որտեղ հայտնաբերվել են խաղողագործության հնագույն արտադրամասն ու 5000-ամյա կոշիկը, կարող էր այս երթուղու մեխը դառնալ։ Մեզ անհրաժեշտ է առաջին սարքել անցուղիներ եւ այլն, որոնք թույլ կտան եւ պեղել, եւ թույլ կտան, ասենք, այցելող զբոսաշրջիկին վերևից տեսնել։ Մարդկության հնագույն կոշիկը այժմ Հայաստանի պատմության թանգարանում է։ Թանգարանի տնօրեն Անելկա Գրիգորյանը ցուցանմուշները պահում է լրագրողներից ու տեսախցիկներից խիստ գաղտնի։ Այս պատճառով էլ ստիպված ցուցադրում ենք արխիվային կադրեր։ Հնագետներն ասում են, գտածոյի գիտական հիմնավորումն իրենք ապահովել են։ Մնում է զբոսաշրջության պատասխանատուները դահանեն 7 փակիտակից ու դարձնեն տուրիստական հետաքրքրության առարկա։ Աննա Բալյան, Նորայր Շարբաթյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։ Երևանը 20-րդ դարի ամբողջ ընթացքում առնվորում էր հայ ժողովրդի վերածնունդն ու զարգացումը։ Սակայն ժամանակները փոխվեցին, փոխվեց նաև քաղաքը։ Պատմամշակութային արժեք ունեցող կենտրոնում դեռևս կան կիսակառույցներ, որոնց ճակատագիրը մտահոգում է քաղաքացիներին։ Ու թեև մայրաքաղաքի գլխավոր ճարտարապետը օրերս վստահեցրեց, որ բոլոր կիսակառույցները տեսանելի ապագայում ավարտվելու են, այդուհանդերձ հարց է առաջանում, թե ինչպիսին կլինի Երևանի տեսքն ու այդ վերափոխումներից հետո։ Արդյոք այն շարունակելու է մնալ վարդագույն, թե դառնալու է բազմագույն։ Հին ու նոր Երևանի համադրության մասին է Սպարտակ Գրիշյանի ռեպորտաժը։ ից 14-թվականների Երևանը ներկայիս կենտրոնի տարածքում էր, այն էլ բաժանված 3 մասի։ Հին Երևանի կենտրոնը ոչ թե հանրապետության հրապարակն էր, այլ այժմյան կինո Մոսկվան, դատախազության շենքի տեղում էլ կայանատեղի էր։ Երևանցիներն ու հյուրերն այնտեղ կարգեր էին կայանում։ Գլխավոր ճարտարապետի փոխարեն գլխավոր ինժիներ էր Մեհրաբովը։ 1926-ին ՀԽՍՀ գլխավոր ճարտարապետ դարձավ Ալեքսանդր Թամանյանը, մայրաքաղաքի մուտքը Հրազդանի կիրճից տեղափոխվեց, Երևանի դուռը ժողովուրդը կնքեց Պլանի գլուխ անունով։ Սկսվեց արևային քաղաքի նախագծումը։ Երևանի պատմության թանգարանում պահպանվել է Թամանյանի ձեռքով 25 թվականին արված գծագիրը։ Կենտրոնում արևն է, հանրապետության հրապարակը, որից դուրս են գալիս փողոցները ճառագայթների պես։ Օղակաձև զբոսայգին էլ լինելու էր Երևանի թոքերը, բոլոր կողմերից մաքրելով քաղաքի փոշին։ Թամանյանի պատկերացրած Երևանում պետք է միայն 150,000 մարդ ապրեր։ 1934-ին ճարտարապետը սկսեց մշակել մեծ Երևանի հատակագիծը 500,000 բնակչի համար, բայց այդպես էլ չավարտեց։ Փոխարենը նրա նախագծով 1926-ից 1929 թվականներին կառուցվեց կառավարության տունը։ 26-ին Թամանյանը սկսեց մեկ այլ գործ, որը ավարտել նրան վիճակված չէր։ Հորս սկսածը շարունակեց որդին՝ Գևորգ Թամանյանը։ Թամանյանների ստեղծած շենքը դարձավ Երևանի ճարտարապետական անձնագիրը։ Կամո Հովանիսյանը արդեն 14 տարի օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնօրենն է։ Գեղեցկությամբ հիանում է, իսկ ներսում, ասում են, նեղվածք է։ Ճարտարապետ Հրաչյա Պետրոսյանը մասնակցել է մարզահամերգային համալիրի նախագծմանը, զայրացածը ու ցավե զգում երիտասարդական պալատի բացակա շենքի համար, ասում է, ցավում է նոր սերնդի համար, քանի որ հենց նրանք են զրկված այդ կառույցը տեսնելու հնարավորությունից։ Իմ նախագծած եւ իմ ընկերների նախագծած շենքերից արդեն հիմա մի 5-6-ը քանդվել է, չկա։ Եվ ով ասեց, որ ինչ որ մեկը իրավունք ունի այս մեր քաղաքի պատմությունից բարբարոսաբար ճղել եւ դեն նետել ինչ որ մի էջեր։ Ճարտարապետը իր արվեստը համեմատում է մարդու հետ, այն նույնպես զարգանում է, փոխվում ավանդույթների հետ, բայց մշակութային ձեռագիրը փոխել չի կարելի։ Երևանի ժամանակակից ճարտարապետությունը, որքան էլ ձգտի նմանվել, պետք է պահպանի հայկական զարդանախշն ու կամարը։ Եթե այստեղ կանգնած լինեի 2000 թվականին, հետևի պլանում կլիներ երիտասարդական պալատը, կամ ինչպես ժողովուրդն է ասում, կրծած կուկուրուզը։ Երիտասարդներն այսօր իրենց պալատին կարող են ծանոթանալ միայն լուսանկարներից։ Միայն լուսանկարների վրա է նաև այն շենքի նախագիծը, որը պետք է կառուցվեր նույն տեղում։ Դրա փոխարեն շատացել են էլիտար շենքերն ու շքեղ խանութները։ Հին Երևանի շենքերն ավելի իմաստուն են, ամեն քար ունի իր պատմությունն ու ամեն զարդանախշ իր նշանակությունը։ Նորակառույցները, որպես կանոն, ավելի ամուր են մոնոլիթ բետոնից։ Նման շենքերը չեն քանդվում անգամ հզոր երկրաշարժերի ժամանակ։ Աշխարհի ճարտարապետությունը ժամանակից դասեր է սերտում ու փորձ թողնում։ Երևանն էլ այսօր փորձում է ապրել հնի իմաստությամբ, նորի ամրությամբ։
Սպարտակ Գրիշան, Արթուր Հունանյան, Միլենա Պողոսովա, Կիրակնորիա, ժամը լրատվական։ Դուք դիտում եք ժամը լրատվականի Կիրակնորիա, թողարկումը հաճելի երեկո և հաջողություն։